Միգրանտները հանդիսանում են Հայաստանի Հանրապետության ՄԻԱՎ ՑԻԱ-ի կանխարգելման պետական նպատակային ծրագրի առավել վտանգի ենթարկվող խմբերից մեկը։ Աշխատանքային միգրանտների շրջանում ՄԻԱՎ-ի տարածվածությունը շարունակում է մնալ ամենամեծ միտումներից մեկը Հայաստանում։ Հայաստանում ՄԻԱՎ-ով ապրող անձանց մեծամասնությունը, մոտ 77%-ը կազմում են միգրանտները և նրանց զուգընկերները։ Գրեթե յուրաքանչյուր 10-րդ տնային տնտեսություն Հայաստանում ունի միգրացիայի մեջ ներգրավված անդամներ, հիմնականում արտաքին, և գրեթե 70%-ը արտագնա աշխատանքի միգրանտներ են։ Աշխատանքային հայ միգրանտների հիմնական նպատակակետ երկիրը շարունակում է մնալ Ռուսաստանի Դաշնությունը, որին հաջորդում են ԱՊՀ այլ երկրները, նաև Եվրամիության անդամ երկրները։ Ժամանակավոր և մշտական աշխատանքային միգրացիայի բարձր մակարդակը, հատկապես երիտասարդության շրջանում, շարունակում է մնալ աղքատության և գործազրկության դեմ պայքարի միջոց։ Համաձայն Armstat-ի 2020 թվականի տվյալների, աշխատանքային միգրանտների մեծամասնությունը անհամապատասխան գիտելիքներ ունեն ՄԻԱՎ-ի փոխանցման մասին։ Իրենց չեն դիտարկում ՄԻԱՎ-ի վարակի վտանգի շրջանակներում, ռիսկային վարկագից են դրսևորում ուղևորվող երկրներում և չեն ցանկանում անցնել ՄԻԱՎ-ի թեստավորում։ Հայաստանից արտագաղթողների ճնշող մեծամասնությունը, գրեթե 80%-ը ակտիվ տարիքային խմբերի տղամարդիկ են, 20-ից 54 տարեկան միջակայքում։ Ինչ են փաստում թվերն ու տվյալները։ Օրինակ 2013-2017 թվականներին Հայաստանում գրանցված ՄԻԱՎ-ի դեպքերի գրեթե 70%-ը եղել են վերադարձած հայ միգրանտների և նրանց զուգընկերների շրջանում։ Ինչու օրինակ Հայաստանում աշխատանքային միգրանտը չի ցանկանում ՄԻԱՎ-ի թեստ անցնել։ Խնդրով զբաղվող ՀԿ-ների հետազոտությունների համաձայն միգրանտների մեծամասնությունը խուսափում է ՄԻԱՎ-ի թեստ անցնելուց, քանի որ վախենում է շրջապատի ծուռ հայացքներից, որ իրենց կսկսեն մատնանշել, ՄԻԱՎ-ի դրական կարգավիճակի բացահայտումից, արտագնա աշխատանքի հնարավորությունից զրկվելուց, ինչպես բուժաշխատողների, այնպես էլ հասարակության կողմից խարանի ու խտրականության ենթարկվելուց։ Սակայն ՄԻԱՎ-ի թեստ անցնելու համար պարտադիր չէ գնալ հիվանդանոց։ Կարող ես դիմել նոր սերունդ մարդասիրական ՀԿ, որի վերապատրաստված խորհրդատուները կտան ամբողջական խորհրդատվություն ՄԻԱՎ-ի և ՁԻԱ-ի վերաբերյալ։ Կտրամադրեն ՄԻԱՎ-ի վերաբերյալ հետազոտության արագ, անվճար և անանուն ծառայություններ։ Հետազոտության դրական պատասխանի դեպքում կուղորդեն Հայաստանի Հանրապետության Առողջապահության նախարարության ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոն ՄԻԱՎ կարգավիճակի վերջնական հաստատման, բուժման, խնամքի և աջակցության համար։ Եթե վաղ հայտնաբերես ՄԻԱՎ-ը, կկարողանաս խուսափել հետագա առողջական բարդություններից, զուգընկերոջդ վարակելուց։ Ավելին, ՄԻԱՎ-ի դրական կարգավիճակը չի կարող հանդիսանալ ազատ տեղաշարժման խոչընդոտ, և ցանկացած պահի կարող ես վերադառնալ քո արտագնա աշխատանքին։ Հայաստանում ՄԻԱՎ-ի բուժումը անվճար է։